Օգոստոսի 8-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 40,185 դեպք, որոնցից 32,395-ը առողջացած, 785-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 6,777 հիվանդ, ընդհանուր առմամբ կատարվել է 174,438 թեստավորում։ Արմլուր հրատվականը կրկին հարցում է անցկացրել քաղաքացի շրջանում, փորձելով պարզել, թե նրանցից քանիսն են վարակվել կորոնավիրուսով, ինչպես են տարել հիվանդության ընթացքը կամ ունեն արդյոք ազգականներ, որոնք վարակվել են կորոնավիրուսով։ Այս անգամ հարցում անցկացրել ենք Երևան և Գավառ քաղաքներում։ Պարտադրված դրսում կրում եք։ Ինչ անենք, ստիպված ենք։ Դավեր բռնենոս են փարատու ուստտո։ Վորդիստանք։ 20,000 մանը թոշակ են տալում, այդու ինչի էս շտրաֆտո։ Հետո ապրել չնում, ածուտել չնում, ցամաքած։ Հիվանդանոցներում էլ եղել եմ, հիվանդություն չկա։ 4 հիվանդանոցում եղել եմ 3 անգամ։ Հանրապետականում, քանաքերում, ռենտգեն ինստիտուտում։ Այսինքն վիրուսով վարակված մարդիկ չկա։ Ոչ, ես լեգենդներ ակնում։ Նեղվում եմ շատ։ Առողջական խնդիր ունենք, որով պայմանավորված։ Սիրտս թույլ է, էլի աշխատում, սրտի զարկերը թույլ է։ 50-52 զարկա, որ ես էլ բերանով եմ շնչում, քիթս ուղղակի ձևի համար է, չի աշխատում։ Դրա համար շնչառական տենց խնդիրների սիրտս բանան, որ սա էլ փակում եմ, խեղտվում եմ, բայց ստիպված կրում եմ։ Ունեք ձեր ծանոթ հարազատ բարեկամ, ովքեր վարակվել են կորոնավիրուսով։ Չի, չունենք, մեր բարեկամները, իմ կողքի շրջապատը վարակված չէ։ Ես հետ ես մարդ չեմ լսել, չեմ հանդիպի։ Երևի էտի չկա, էլ ցա թե չեն ասում, ողջիկը։ Չէ, դες ծանոթ էլ չունենք, որ վարակված լինի։ Մենք գլոր կանոնները պահպանում ենք։ Չէ, դες կոնկրետ բարեկամ բան չկա։ Ձեզ մոտիկները չէ, հարևաններից եղել են։ Ոչ, իմ ազգականներն էլ վարակված չեն։ Չէ, չեն վարակվել։ Չունենք այդպես ծանոթ։ Այնպես հերո ծանոթներ լսել եմ։ Հավելենք, որ օգոստոսի 4-ի տվյալներով Գեղարքունիքի մարզում կորոնավիրուսով վարակվածների տիվը եղել է 1827-ը, որոնցից 1553-ն առողջացել է, մահվան դեպքերը 24-ն են։